Պաշտոնության նախարարությունն առաջարկում է ներդնել սպասարկման գործառույթներ իրականացնող զինծառայողների ատեստավորման համակարգ, որը բարեհաջող հանձնելու դեպքում աշխատակիցները կստանան ավելի բարձր աշխատավարձ։ Նախագիծը ներկայացնող պաշտպանության փոխնախարարը հայտնել է, որ քննարկվում է 50-ից 70%-ի չափը, սակայն վերջնական որոշումը պետք է կայացնի կառավարությունը, իսկ բարձրագույն սպայակազմի անդամները ատեստավորումը գերազանց հանձնելու դեպքում կստանան 1 075 000 դրամ։ Մարտականի դեպքում շարքային կազմի զինծառայողները առանց ատեստավորման ստանում են շուրջ 110 000 դրամ, ատեստավորումից հետո կստանան 262 000, սա բավարարի դեպքում։ Առանձնահատուկ պայմաններում ծառայություն իրականացնելու դեպքում աշխատավարձը կավելանա 115 000 դրամով եւ շարքային բավարարի դեպքում կկազմի 377 000 դրամ։ Անդիմադիր Թագուհի Թոմասյանը նկատել է, պաշտպանության նախարարությունը պարբերաբար հայտարարում է բարեփոխումների մասին, սակայն միայն 2023-ին ոչ մարտական պայմաններում արձանագրված զոհերի թիվը կրկնապատկվել է։ Փոխնախարարից հետաքրքրվել են, արդյոք իրականացրել են վերլուծություն եւ փորձել են պարզել, թե որոնք են աճի պատճառները։ Ինչու են շատացել մահվան դեպքերը եւ ինչ կոնկրետ քայլեր են իրականացվում այդ երևույթի դեմ նառնելու համար, եւ հստակ ովքեր, երբ, ինչ պատիժ են գրել բանակում առկա այդ իրավիճակի համար։ Ես լիազորված չեմ այդ հարցերին պատասխանելու, ես խնդրեմ դուք գրավոր հարցը ներկայացրեք, մենք ձեզ գրավոր կպատասխանենք։ Ցավալի է, որ դուք լինելով փոխնախարար որևէ ասելիք չունեք այս մասին։ Ներքին գործերի փոխնախարարն էլ ներկայացրել է ճանապարհային երթևեկության կանոնների խախտման ոլորտին առնչվող նախագիծն ու հայտնել, որ առաջարկում են բոնուսային համակարգ այն վարորդների համար, որոնք համաձայնեն տեսալուսանկարահանման սարքերի միջոցով արձանագրվող խախտումների մասին որոշումները ստանալ էլեկտրոնային ծանուցման եղանակով։ Նրանք կվճարեն սահմանված տուգանքը 20%-ից ավելի ցածր չափով։ Նախագիծը հավանության արժանանալու դեպքում ուժի մեջ կմտնի այս տարվա մայիսից։ Մեկ այլ փոփոխությամբ ներքին գործերի նախարարությունն առաջարկում է խստացումներ մտցնել բալային համակարգում։ Առաջարկում ենք կողային ապակիների լուսաթափանցելության դեպքում, եթե արարքը 1 տարվա ընթացքում կատարվում է կրկին կամ յուրաքանչյուր հաջորդ անգամ, ապա այս դեպքում նախատեսել տուգանք նվազագույն աշխատավարձի 29 նապատիկի չափով եւ տուգանային միավորի կիրառում 2 միավոր։ Հաշվի առնելով նաեւ այն շահարկումները, որ ԵԱՏՄ կառուցակարգերը չեն գործում այս դեպքում, մենք կառավարության որոշմամբ սահմանված չափ բարերը փոխարինում ենք օրենսդրությամբ սահմանված չափ բարերով։ Մեկ այլ փոփոխությամբ վարորդները, որոնք կատարած խախտումներից առաջացած ու ԴՀԿ-ը հասած պարտքը կվճարեն մինչև մայիսի 1-ը, հնարավորություն կունենան մուծել տուգանքի 50%-ը։ Սարգսյանը հայտնել է, այս դեպքում վճարման պարտավորությունն ամբողջովին կհամարվի կատարված։